Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն եք ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնվել է փակուղում։ Թուրքիան վերջին շրջանում սկսել է Ադրբեջանի զենք չմատակարարել, որի արդյունքում ադրբեջանական բանակում կա մեծ բաց, քանի որ պատերազմի ժամանակ Ադրբեջանը կորցրեց իր սպառազինության մեծամասնությունը և հիմնականում կորցրեց այն զենքերն ու զինատեսակները, որոնք ձեռք էին բերել միլիարդավոր դոլարներով և որոնց զորության հիման վրա էլ Ադրբեջանը կարողացավ հաղթանակ տանել։ Իրանք էլ կորցրել են պատերազմի ընթացքում և սպասում էին, որ Թուրքիան կրկին նոր մատակարարում կիրականացնի Ադրբեջանի համար և իրենք կվերազինվեն։ Թուրքիան ինչու չի մատակարարում Ադրբեջանին զենք։ Կան տեղեկություններ, որ Ադրբեջանը չի վճարել նախկին պարտքը Թուրքիային։ Ավելի ճիշտ, Էրդողանն է դա անհատույց տվել Ադրբեջանին, ուղղակի դա պետական մակարդակով չի ֆիքսվել և թուրքը ժողովրդին չի ներկայացվել, որ իրենց միջոցներից ադրբեջանցների համար զենքեր են գնում և իրենք այսօր, որ ունեն տնտեսական ծանր խնդիրներ, դա գալիս է նրանից, որ Էրդողանի իշխանությունը ժամանակին բարեսրտություն էր անում Ադրբեջանի ժողովրդի համար զենք ձեռք բերելով և նրանց ռազմական օգնություն տրամադրելով։ Ադրբեջանը դժվար թե կարողանա զենք ձեռք բերել մոտ ապագայում, քանի որ պատերազմից հետո տնտեսական վատ վիճակում է գտնվում։ Եվ եթե այսպես շարունակվի, Թուրքիայի և Ադրբեջանի հարաբերությունները կարող են այնքան վատանալ, որ Ադրբեջանը լիարժեք կտրվի Թուրքիայից։ Ադրբեջանը նաև սկսել է ավելի լավ հարաբերություններ վարել Ռուսաստանի հետ, ինչը որ նյարդայնացրեց Թուրքիայի իշխանություններին և նրանք Ադրբեջանին աշնորակալ համարեցին, որ պատերազմի ժամանակ օգնել են ադրբեջանցներին, սրանք իրենց ապագան կապում են Ռուսաստանի դաշնության հետ և բոլոր բանակցություններում անում են այնպես, ինչպես որ թելադրում է Ռուսաստանի իշխանությունը իրենց։ Իհարկե նաև չեն կարող մերժել ռուսներին, քանի որ ռուսները մեծ դեր են խաղում տարածաշրջանում և իրենք նաև կախված են Ռուսաստանի դաշնությունից, Լեռնային Ղարաբաղում տեղակայված են ռուս խաղաղապահ ուժեր և նրանք են որոշելու շատ բաներ, իսկ Ադրբեջանը այդ ամեն ինչը շատ լավ գիտակցելով փորձում է նաև լավ հարաբերություն ների մեջ մտնել ռուսական իշխանությունների հետ, փորձում է ցույց տալ, որ իրենք շատ լավ են վերաբերվում ռուսներին, անգամ ավելի լավ են վերաբերվում ռուսներին, քան հայերը, և փորձում են նաև այդ խաղերով առաջ գնալ, որ տեսեք, հայերի համար այդքան բան է կարել, հայերը անշնորհակալ են, դուք անիմաստ եք տեղակայվել Հայաստանում և անիմաստ եք տեղակայվել Լեռնային Ղարաբաղում, և նույնը հայերը դա չեն գնահատելու։ Սա նաև նշանակում է հետևյալը, որ իրենք փորձում են հայ-ռուսական հարաբերությունները փչացնել իրենց կեղտոտ խաղերով, որ Ռուսաստանի դաշնության հետ տանում են։ Մենք տեսնում ենք, որ Մուրադովը երբ գնում էր Բաքու, Մուրադովին հատուկ դիմավորում էին, հատուկ ռեստորաններ էին հրավիրում, որպեսզի Մուրադովի հետ ունենան լավ հարաբերություններ, քանի որ այդ հարաբերությունները բխում է իրենց շահերից։ Մուրադովը վերջի վերջո Լեռնային Ղարաբաղում ամբողջ իրավիճակի պատասխանատուն էր և իրավիճակը վերցրել էր իր ձեռքը և նա էր շատ բան որոշելու, իսկ ադրբեջանցների համար նման պաշտոնով մարդու հետ լավ հարաբերություններ ունենալը բավականին մեծ ձեռքբերում է։ Երկար ժամանակ է Ադրբեջանում մեծ ցնցումները վերջին դեպքերի առիթով, երբ Ադրբեջանը անիմաստ տեղը զոհեր է տալիս, և սա նաև կարող է անդրադարձ կատարել Ալիևի իշխանությանը, Ալիևը կարող է վտանգել իր իշխանությունը, եթե շարունակի սահմանին լարվածություն պահպանել և կրկին զոհեր տալ։ Ադրբեջանի իշխանություններին երկար ժամանակ միևնույն է չի մնացել, նրանք գնալու են ադրբեջանցների ձեռքով, քանի որ վերջին շրջանում բավականին մեծ թվով զոհեր տվեցին և ամենավատայինը, որ անիմաստ տեղը։ Քանի որ ադրբեջանցները ամեն հարցակում գործելիս գործի են դնում իրենց ունեցած ողջ տեխնիկան, տանկերով, հրետաններով, հարվածներ են հասցնում հայկական դիրքերի ուղղությամբ, հայկական զորքերին հաջողվել է ոչնչացնել ադրբեջանական ուժերի մի շարք կարևոր տեխնիկաներ, և դրանից իրենք ուղղակի անակնկալի են եկել, չեն պատկերացրել, թե այդ ուղղությամբ հայկական զինված ուժերը դիտարկել են իրենց շարժը։
Եվ հայկական բանակի հզոր գործողությունների արդյունքում ադրբեջանցները հայտնվում են փակուղու առջև։ Միանգամից ոչնչացվում է թշնամու տեխնիկան և զինծառայողները, կանխվում է հակառակորդի գրող հայկական դիրքերի ուղությամբ և իրենք խուճապահար ստրեսի մեջ, քանի որ չեն հասկացել, որ այդտեղից հնարավոր հայկական դիրքերը դիտարկում իրականացնել ու հայտնվել են փակուղու մեջ, փախել են սրանք, փախել են նոր ուժեր խնդրել և այդ նոր ուժերով արդեն լրիվ այլ ուղղությամբ փորձել են հարձակում գործել հայկական դիրքի ուղությամբ և կրկին տղաները զգոն էին և կատարում են մարտական առաջադրանքը բավականին բարձր հմտությամբ, որի արդյունքում հետ է շպրտվում հակառակորդը։ Ադրբեջանական լրատվականները հաղորդում են, որ պաշտպանության նախարարությունը իրենց չի տիրապետում իրավիճակին և անիմաստ զոհեր է տալիս։ Նման բան հիմա Ադրբեջանում գրելը բավականին դժվար և հանդիսանում է տվյալ գրողի կյանքի համար վտանգավոր, քանի որ Ալիևը այս պայդրությամբ իր իշխանությունը պահում է Լեռնային Ղարաբաղի պատերազմը հաղթելու շնորհիվ, և դրա համար ինքը կարող է մարդ նույնիսկ սպանի, որպեսզի իր անունը չվարկաբեկեն և իր իշխանության հանկարծ որևէ վնաս չտան, չսպառնան իր իշխանությանը։ Սրանք շատ լավ հասկանում են հետևյալը, որ այդ ամեն ինչ իրականացումը անիմաստ և իրենք տալիս են անիմաստ զոհեր, և հետևաբար իրենք միշտ դժգոհելու են Ալիևի իշխանությունից։ Իհարկե մեղմ է դժգոհելը, այս դեպքում Ալիևը սպանում է իր զինվորներին, արդեն ավելի լուրջ գործողությունների պետքա դիմի Ադրբեջանի ժողովուրդը և այն մարդիկ, ովքեր որ այս պայդրությամբ ունեն զինծառայողներ բանակում, նրանց համար իրենք պետքա անեն ամեն ինչ, որպեսզի Ալիևի մսաղացային իշխանությունից փրկեն այդ զինծառայողներին։ Սրանք գրողներ են կազմակերպում հայկական դիրքերի ուղությամբ, ուղղակի սա չի արվում նրա համար, որ իրենք գան տեղակայվեն հայկական դիրքերում, դիրքերում տեղակայվել այդքան հեշտ չի, դա Լեռնային Ղարաբաղը չի, սա այլ մակարդակի արդեն խոսակցություն է, որովհետև Լեռնային Ղարաբաղը եթե չճանաչված տարածք էր, հիմա Հայաստանը ճանաչված տարածք լինելով հանդերձ ունի իր սեփական սահմանները, և Հայաստանի սահմանների նկատմամբ նման ոտնձգությունը պարժելի է, հետևաբար եթե գա ադրբեջանցին գրավի ինչ-որ մի հայկական դիրք, այդ դիրքից իրենք դուրս են գալու, գնացին Մոսկվա, խոսացին, վերջացրին, այդտեղից ադրբեջանցները դուրս են գալու, ադրբեջանցները նաև դուրս են գալու Սյունիքում մնացած բոլոր տարածքներից, որտեղ որ հիմա իրենք գտնվում են, և այդ տարածքները փաստացի Հայաստանի տարածք է, և նայեք, Ռուսաստանի Դաշնությունը և ՀԱՊԿ-ը Հայաստանին ընդունել այնպես, ինչպես որ Հայաստանը կա իր սահմաններով, հիմա այդ ընդունած սահմանների ներսում կան ադրբեջանական զորքեր Հայաստանը, դրա մասին բարձրաձայնում է, ասում է, այս սահմաններով ինձ ընդունել եք ձեր կազմ, կամ մենք այս սահմաններով ընդունել ենք պայմանագիր, հիմա այդ սահմանների ներսում պատերազմական իրավիճակ է ստեղծում թշնամին, և դուք պետք է գաք ձեր ձեռքով ընդունված սահմանները Հայաստանի հետ միասին, օգնեք պաշտպանել։ Պետք չի, որ ՀԱՊԿ-ի զինվորները մտնեն Հայաստան, կամ եթե ծայրահեղ անհրաժեշտություն լինի, դա էլ պետք է լինի, բայց առաջնային օգնությունը, ռազմական օգնությունը, զինտեխնիկա, ռազմամթեր պետք է մատակարարվի Հայաստանին իր սեփական պաշտպանությունը սեփական ուժերով ապահովելու համար, սա առաջնային է, սա էլ չի արվում։ Իհարկե ռուսներից սպասվում անընդհատ ռուսները օգնում են դա մի կողմ, ռուսները անում են ինչ խոսք, բայց ՀԱՊԿ-ը չի անում, ինչու որ այդ կառույցի համար բավականին լուրջ խնդիրներ կարող է առաջացնել, մյուս երկրները կարող են անվստահություն հայտնել տվյալ կառույցին։